Իմ արձը վերաբերում է դատական թարգմանիչներին, որով վերջերս մենք ականատես եղանք հեռուստատեսյան Վարդան Պետրոսյանի նկատան դատավարական պրոցեսի թարգմանությանը, կարծում եմ շատ խորհրդապանց պետք էր լինել, հասկանալ, որ թարգմանիչը բացարձակապես չէր տիրապետում ոչ միայն լեզվի մանրամասներին, այլև մասնագիտական բառապաշարին, և կարծում եմ միանգամայն տեղին էր ֆրանսիացի պաստաբանի դժգոհությունը, որ նա հնարավորություն չունի իր ուզած մարդուն ներգրավել, ձեր ներկայացրած ընտրած պաստաբանն էլ բացարձակապես չէր անցկացնում դատական պրոցեսի արդյունավետ վարման պահանջներին։ Հիմա ես ուզում եմ հասկանալ 15 միլիոն, եթե չեմ սխալվում, բավականին մեծ գումարներ նախատեսում է, չեմ կարծում, որ մեր այդ նպատակով, և չեմ կարծում, թե մեր դատական պրոցեսային թարգմանությունը այդքան մեծ ծավալ է պարունակում։ Արդյոք հնարավոր չէ այդ 15 միլիոն օգտագործել որակապես, այսպես, դատական գործընթացի արդյունավետությունը երաշխավորող թարգմանիչների ներգրավմամբ, սա մեկ, երկրորդը, ի սկզբունքով եք դուք նրանց ընտրում, այդ խեղճախտինակը նաեւ նրան էլ չեմ մեղադրում, նա հայտնվել էր մի իրավիճակում, որ չէր իմանում ինչ պետք է անի։ Դիմացինը խոսում է ֆրանսերեն, մասնագիտական լուրջ տերմինաբանությամբ, այս աղջիկը միգուցե լավագույն կարող էր կենցաղային ինչ-որ զրույց թարգմանել, բայց ոչ ավելին։ Հիմա ես ուզում հասկանամ, օրինակ, ինչ դասեր քաղվեց դրանից, ինչ եք մտածում դուք այդ ուղղությամբ։ Շնորհակալ եմ։ Համեցեք բանվորից։ Շնորհակալություն, բանորություն են հարցի համար, հարցը իրոք արդիական է, քննարկվել է դատական դեպարտամենտում և ձեր թույլտվությամբ փորձեմ մի փոքր տեղեկատվություն դրամադրել ձեզ, թե ինչ ընթացակարգով են ընտրվում թարգմանիչները, ինչ ընթացակարգով են ընտրվում կազմակերպությունը, որ այդ պարտականությունը պետք է իրականացնի, և այնուհետև կանադառնամ դեպքին և ձեր ասած 15 միլիոն դրամին։ Ուրեմն, յուրաքանչյուր տարվա սկզբին, ամեն դեպքում այս տարի 2014-ի համար հայտարարվել է մրցույթ և բաց թափանցիկ հրապարակային փաթեթներ ներկայացնելու արդյունքում ընտրվել է համապատասխան կազմակերպություն, որի միջոցով դատական դեպարտամենտի հետ, որի հետ կնքվել համապատասխան ծառայությունների մատուցման պայմանագիր, և այդ պարտականությունը դատական նիստերին թարգմանիչներ ներգրավելու այսօր իրականացնում է տվյալ կազմակերպությունը։ Այո, V-Group SPE, սա այս կազմակերպությունը հաղթող է ճանաչվել մրցույթի արդյունքում, և իր հետ կնքվել է պայմանագիր։ Ինչ վերաբերվում է ձեր մատնշած կոնկրետ դեպքին, այո, փաստը ցավալի է, այդ կապակցությամբ դատավորի կողմից համապատասխան գրություն է ուղարկվել աշխատակազմի և այնուհետև դատական դեպարտամենտի կենտրոնական մարմին և համապատասխան կազմակերպությանը տվյալ պարագայում V-Group-ին նախազգուշական գրություն է ուղարկվել հետ այսու նման երևույթները բացառելու ուղղությամբ։ Այո, մեզ համար ևս ընդունելի չէ, որ դատական համակարգի կողմից ուղարկված թարգմանիչը ոչ պատճաշ թարգմանություն իրականացնի։ Եղել է պարզապես տեխնիկական խնդիր, թարգմանիչը տիրապետել է բացարձակ գրավոր տեքստի թարգմանելու հմտություններին, և որոշակի խնդիրներ են եղել ընդամենը բանավոր խոսքի հետ, պարոն Հարությունյան։ Այնպես չէ, որ թարգմանիչը ամբողջական զրոյական տարբերակով է գնացել, ոչ, իր գրավոր խոսքի բարձր վարպետ է եղել, սակայն թերացել է բանավոր խոսքում։ Ինչ վերաբերում է ձեր այն մատնանշած հանգամանքին, որ ինչու չեն կարող կողմերը բերել, ապա եթե կողմերը բերեն, դատական դեպարտամենտ համակարգը չի կարող դրանց վարձատրել, և պայմանագիրը կնքված այն կազմակերպության, որ հաղթող է ճանաչվել։ 15 միլիոն դրամի հետ կապված, պետական բյուջեից վերջին մի քանի տարի ընթացքում հատկացվել է 15 միլիոն դրամ, պարոն Հարությունյան, սակայն եթե կլինարություն ձեզ կներկայացեմ նաև փաստական տվյալներ, եթե թղթային ծավալով, թե թվագրական առումով, պաուստային ֆոնդից դատարանների վերջին 3 տարիների ընթացքում, ինչպես նաև 13-ի ընթացքում, այսին խոսքում նշեցի, 57 միլիոն դրամ, այդ 15 միլիոն դրամից զատ հատկացվել է թարգմանչական ծառայությունների համար։ Նախորդ տարի հատկացվել է 72 միլիոն դրամ, 2011 թվականին 63 միլիոն դրամ, եթե չեմ սխալվում, թարգմանչական ծառայությունների ծավալը ահավոր մեծ է։ Խոսքը չի վերաբերվում բացառապես դատական նիստին թարգմանիչ ներգրավելուն, կան բավականին փաստաթղթեր, դատական որոշումներ, դատական հանձնարարություններ դրսից եկած կամ գնացող, որոնք ենթակա են ևս թարգմանության։ Շնորհակալություն։ Պատրաստ բանարարության։ Պարոն Փոլացյան,
բացարձակապես չնսեմացնելով այն ծավալը աշխատանքային, որ կատարում են թարգմանիչները, միգուցե շատ որակյալ գրավոր փաստաթղթերի հետ, ես ձեր ուշադրություն ուզում հրավիրել դատական բաց մրցակցության ուղղում թարգմանիչների դերակատարմանը։ Եվ այստեղ նույնիսկ մեկ դեպքը կարող ամբողջ մի ամբողջ համակարգերը ստվեր գցել, հասկանում եք, սրա մասին է խոսքը։ Եվ խաղաղ ճակատագրի որևէ մեկի ճակատագրի հետ կապված բավական լուրջ դերակատարում ունենալ։ Տեսեք, օրինակ V Group, ինձ օրինակ հետաքրքրում է այդ խումբ, այդ ընկերությունը, սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունը լիցենզավորված կառույց է, ով է նրան լիցենզավորել, եթե նրա թարգմանիչները այդ որակին ունեն, նա պետք է զրկել այդ լիցենզիայից, եթե դուք միայն զգուշացում տաք, նախազգուշացում եք, վերը 15 միլիոն ծախսեք նրա վրա, նա միայն հաճույքից, նրան միայն հաճույք է ստանալու։ Ես սրում եմ հատուկ հարցը, հատուկ եմ սրում հարցը, որպեսզի մենք հասկանանք, որ նման կառույցները բաց մրցույթային համակարգով իրավունք ունեն մասնակցել ընդհանրապես մրցույթի, նա ընդհանրապես պետք է հայտնի սև ցուցակում այդ V Group-ը, չգիտեմ էլ ով է նա, սև ցուցակում և այլևս որևէ մրցույթի նա չմասնակցի, այդ է կլինի շատ գործնական ազդեցություն։ Ոչ թե մի հատ նկատողություն, ասենք մեկ էլ այդ թարգմանիչ, որը գրավոր տեքստի շատ լավ պատկերացնում է, տիրապետ մեզ, բայց չգիտեք ինչու բանավոր չի կարող խոսել, ներող կլինեք, ինձ համար մի քիչ կարող է այդ աղջկա ֆրանսերենի ինձ իմինից հաստատ շատ լավը կլիներ, անխոս, բայց խոսքը մա դատական պրոցեսի արդյունավետ ծառայություն մատուցելու մասին, խոսքը այսպիսի միջոցառումների մասին է, ոչ թե նկատողություն տալու և ֆինանսական ռեսուրսներ արդյունավետ օգտագործելու մասին։ Շնորհակալություն, պարոն Հարությունյան, մի պարզաբանում ես պայմանական ասեմ, 15 միլիոն դրամը հատկացվել է, չէ, ձեր ասացի հետ կապված բանալությանը ասում եք արդյունավետ օգտագործելու խնդիր, այո, խնդիրը իսկապես դրված է և գումարները բացառապես արդյունավետ են օգտագործում, այդ գումարը ամբողջ տարվա համար նախատեսված է 4 եռամսյակի համար, և այսօր դեռևս մենք թարգմանչական ծառայությունների համար վճարել ենք 3-400 000 դրամ ընդամենը, և 3-400 000 դրամից հետո ոչինչ որ մեկ նախազգուշական այսպես պայմանագրված կրակոց մենք ուղարկենք, որպեսզի հաջորդ դեպքում արդեն կոնկրետ մեխանիզմներ իրականացնենք, հիմա մարդիկ են, տեխնիկական խնդիր է եղել, յուրաքանչյուրը կարող է այդպիսի իրավիճակում հայտնվել, մարդ է, կարող է վատ է զգացել իրեն, խնդիրը քննարկվել է պարոնությունը և կոնկրետ քայլերը ձեռնարկվել են։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, ես ուզում եմ շարունակել ինչ-որ առումով պարոն Հարությունյանի բարձրացած թեման և կարծում ես, լինենք անկեղծ, Հայաստանում մասնագետներ, որոնք ի վիճակի են սինխրոն թարգմանություն անել, լինի անգլերենից, ֆրանսերենից կամ որևէ այլ լեզվից, երևի թե մեկ ձեռքի մատի վրա կարելի է հաշվել, բոլորը բոլորիները մենք ճանաչում ենք, ես կարծում եմ սա նաև որպես թերևս խորհրդի կարգով, որ տվյալ դեպքում պիտի դուք առաջնորդվեք ոչ թե այն կազմակերպությանը շահող մրցույթի շահող ճանաչելով, որը երևի թե կառաջարկի ամենանվազագույն գինը, որտեղ ընդունենք, որ պրոֆեսիոնալ թարգմանությունը Հայաստանում և ամենուր շատ թանկ արժե, և մենք մեր իմացած թարգմանիչների մեկ ժամը արժի մի քանի 100 եվրո, և համաձայն եմ ձեզ հետ, որ 15 միլիոն դրամը դա ծիծաղելի գումար է իրապես որակյալ թարգմանություն ապահովելու համար, այսինքն մենք այստեղ առաջնորդվենք ոչ թե ով նվազագույն գին կտա, այլ պիտի առաջնորդվենք իրապես պրոֆեսիոնալ կրիտերիաներ սահմանելով, սա այն դեպքը չի, որ գնանք նվազագույնի հետևից, սա թերևս այդ V Group-ի որպես արդյունք, թե ինչի կարող է հանգեցնել, գնալով այն կրիտերիայով, որ ով ավելի քիչ գումար կպահանջի թարգմանությունների համար։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, Տիգին Զորաբյան, ես ողջունում եմ ձեր նախաձեռնությունը և կարծում եմ սա այս իրավիճակը, որ ստեղծվել է մեր այսօր գործող իրավական կարգավորումի շրջանակում է այսպես ստացվել, որովհետև մրցույթի արդյունքում բացառապես հաղթող է ճանաչվում այն անձը, ով առաջարկել ամենացածր գինը, եթե համապատասխան փոփոխություններ լինեն, ողջունելի է, որ այո, բերենք, ինչպես որակական պահանջների սահմաններում է, պարոն Հարությունյան, շնորհակալություն։